Aynen. Kadersiz. Ayol. Minçe bir sürü intihar etti. Ne bata kar, kar bir daş dinar ne. Uzun en kosta ise, gumata kur dinar. Men kein patras pelu, men kein patras pelu, yete kaya kelek. Uzun, kakara kek, men kısımı yatsın. Yete buş tarayacağım hiç hoş. Աշխատող եք, ուրեմն այդ հանդիպումը կօգտագործենք, եթե խոհարարեք, գնային այդ կողմից երեխաներ, ոնց ամուս տանցած չէ։ Ո՞նց կարելի է։ Ինչ է, հա, անտիրա։ Ասեմ ձեզ չմոռանամ։ Ոչ, պատրաստ եմ բացնել կամստանակ։ Ամուս տանցած երեխաներ։ Ամուս տանցած չէ երեխաներ։ Ծնողները համաձայն են։ Երեխեքը շատ հավաս են։ Երեխեք, ամուսինը թույլ է տալի գնաս կռվի դաշտ զանգենք իմանալ։ Այո։ Ամուսնացած երեխաներ։ Ամուսնացած եմ, երեխաներ չկա։ Ամուսինը համաձայն է, որ մեկն է։ Երկուսը կմնանք։ Ինքը որտեղով է գնում։ Ինքը Կամավոր։ Կամավորը այն կամատից։ Ինչ մասնագիտություն ունեք։ Մարկետինգ։ Իսկ ոնց եք ձեզ ինչ եք պատկերացնում կռվի դաշտում։ Կռվող։ Տասնինը տարեկան։ Ծնողներդ։ Տղեկին։ Համաձայն են։ Հա։ 100%։ Վերջի օրով ստուգելու եմ, չեք կարողանալ։ Սովորում ես։ Սովորում եմ։ Որտեղ։ Հրեհան, սովորական։ Քեզ որպես ինչ ես պատկերացնում կռվի դաշտում։ Սկսել եմ սնայպերսկի։ Հրակող։ Ահա։ Սնայպերը մի քիչ ուրիշ է։ Սնայպեր չեմ կարող սովորացնել երեք անգամ։ Ամուսնացած երեխաներ։ Ինչպես ծնողներ։ Ծնողներ մեր Արցախում են, իսկ Արցախում ծնողներ ապրել, այսինքն ծայրը ունեցել։ Ուզում եմ ծնողներ մտածած, որ կարող եմ ապրել։ Ծնողներ համաձայն են։ Համաձայն են։ Իրա մասինները պերը։ Իհարկե եմ ենք երկուսը չափահասնենք, որ ենք պարտավոր ենք գնենք։ Ամեն առաջին դեպքում։ Հայրը մեն։ Բարև ձեզ։ Հայրը։ Լսում եմ ձեզ ուշադիր։ Քանի տարեկան եք։ Իսկ որտեղ եք կարդացել։ Մի հատ էլ կարդացեք, մինչև քանի տարեկան եք ավելի։ Ես իրավունք չունեմ, ես իրավունք չունեմ։ Ես համաձայն եմ, շատ շնորհակալ եմ ձեզնից, բայց 67 տարեկանների համար ես կգնամ ուղիղ դատարան։ Իսկ ձեզ դուք ինքներդ ինչ եք տեսնում կռվի դաշտում, որպես ինչ ես պահանջում։ Դրակեք սովորեք։ Գիտեմ։ Գիտեք դրակեք։ Սկաուտը մեր ժամանակին երկարտարիներ։ Կրակեր ժամանակին շատ լավ կրակում էին, կալաշնիկով, զիղում։ Մեկից մեկ կրակում է։ Սիրում տոզ ես կրակի կալաշնիկով չես կրակի։ Կալաշնիկով կրակել եմ դպրոցում, արագ հավաքել բաժանել, բայց լողի առուժը չեմ կրակել։ Մեծ հաճույքով կարամ տանք քշում։
հոգեբան եմ, բժիշկ եմ, վերքերը մշակում եմ, անոթները կարանկարեմ, առաջի օգնություն, հետո մենեջերը, ռուսերեն գիտեմ, հայերեն գիտեմ, անգլերեն դիտիչ, վատ գիտեմ, գրթությունը, պոլիտեխնիկ եմ ավարտել, ճարտարապետության ֆակուլտետ։ Որպես ինչ եք ձեզ պատկերացնում կրվի դաշխում։ Ասաց ընդում կրվողներից մեկ, լավ կրվողներից մեկ։ Զենք չեմ սիրում, ասմ պատերազմ չեմ սիրում։ Իսկ ինչ բան եք սովորել բուժողության։ Առաջին, ձգուտ, բան, միան։ Հոհարարություն։ Հալվացուր նուկու համար, նու մենակ չէ պարզը, կկարողանը կատոշ կատպչել կամ բորշեք էլ կամ… Վերջին անգամ տաթևում 30 հոգու համար 3-ար խմանյալը երկրդանում սարկեց։ Սկարնալ դրականավություն շատ լավ է, եկի, սպասում եմ։ Միջուրմի շրկված հետարություն։ Ուրկան եսել եմ եկ էլ, տես մեկ են ավում են բանին ուղղնությունը չիմ դեմ բոսցիս տամ, հիվանանցից էլ մորն է դուրս կղը, ապերացիայը, ծանր բան չի կարը, ես ախտո հաստեղ կարմշում է։ Մաղը ժամը 11-ից հետո եկեք ստեղ, տղաները հիմանոր։ Ա, հիմանոր գնանցը։ Մաղը 11-ից հետո եկեք։ Հեռախոսի համար։ 37 Իսկ լավ, հա, տերակային դուք չկա։ Հետ ես պատրաստ եմ, ես եմ պատրաստ եմ, ամբողջ Գյումրի կանեք գալիս են։ Իսկ թվան սենց ամբողջ Հայաստանի կանեք կգա։ Կզանգալ եք ուսում եչ։ Ես կզանգալ եք չէ։ Ես ենք ամբորդ ունեմ անելի, որ հիմա նստում եմ ստով նրաշտում եմ։ Պետի զանգալ եք, որ հիմա նստում ու դրացին։ Հաջողություն ձեր ոսես, մի ժան շիրկով վարճան, այս եթե չէ մենք իրանդ է։ Այո, շնորհակալություն։